Ավագանունիստը դեռ չմեկնարկած ընդդիմադիր Լույս Խմբակցությունը հայտարարեց, տեղեկություններ ունեն, որ տարբեր գործարաններ Երևանին աղպատար բեռնատարներ են նվիրել, դրանցից մեկն էլ Սամվել Ալեքսանյանն է։ Անի Խաչատրյանն ասաց՝ դեմ չենք, թող նվիրեն, բայց ինչու գաղտնի։ Ընդդիմադիր խմբակցության ներկայացուցիչն այստեղ կոռուպցիոն ռիսկեր է տեսնում։ Ավագանու անդամներից մեկն ասաց, որ մի մեքենան, ինչքան գիտենք, Սամվել Ալեքսանյանն է նվիրել, մեկն ասաց՝ Չինաստանի Հանրապետությունից ենք մի հատ նվեր ստացել, բայց գնում եմ երկու և ավել տասնյակի մասին է խոսքը, որի մասին հանրությունը չգիտի։ Մենք դրանում խնդիր չենք տեսնում, բոլոր հեղափոխություններից հետո կարող են մարդիկ, հա, նախկին իշխանությունների ժամանակ հարկեր չվճարած, մեղքերի թողություն որպես և վերադառնալու հարկային դաշտ նվերներ տա։ Միգուցե Ռոբերտ Քոչարյանը կարող ենք, չէ՞, եթե թաքուն եք հասկացել, ասենք Ռոբերտ Քոչարյանը մարտի 1-ը գործի հետ կապված ինչ-որ ակնկալիքներով է նվիրել և հանրությունը մերժում, ասում են մենք կմնանք աղբի մեջ, բայց մենք այդ նվերը չենք ուզում, այսինքն հրապարակային լինել ովքեր են նվիրել, հենց այստեղ է, որ այո, պետք է բոլորը իմանան, ով են նվիրել լեգիտիմ իշխանությանը այդ նվերները և ինչի դիմաց։ Նիստի ընդմիջմանը քաղաքապետ Հայկ Մարությանն ասաց, թեև քաղաքին շին տեխնիկա, կարիքավորների համար բնակ տարածքներ, աղբի մշակման մեքենաներ և շատ այլ նվերներ օգնության կարգով տրվել են քաղաքապետարանին, բայց այդ նվիրատուների շարքում Ալեքսանյանը չկա։ Իսկ թե ովքեր են նվիրատուները, քաղաքապետն ասաց, անուններ չի հիշում։ Մարությանը կարծում է, որ Երևանն էլ պետք է հետևի աշխարհի այն շատ երկրների օրինակին, երբ սոցիալական պատասխանատվության շրջանակներում անգամ մեծ բյուջե ունեցող քաղաքներին նվիրատվություններ են արվում։ Ասաց, ոչինչ գաղտնի չի արվում, վստահ է, երևանցիներն ամեն ինչ գիտեն, իսկ բարեգործներն ըստ Մարությանի իրենք են ցանկանում անանուն մնալ։ Եթե մենք ասենք, որ աղբանության հիմնարկը ունի 54 մեքենա, ես դա պարբերաբար հայտարել եմ, և գնումներով մենք գիտենք, որ տեղի ունեցել գնումներ 20 մեքենա պակաս, հա 34-ն է գնումներով գնվել, պարզ է, որ 20-ը նվերա, բա որտեղից է։ Սամվել Ալեքսանյանը չի նվիրել մեքենա Երևանի քաղաքապետարանին, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն կազմակերպություններին, այն անձանց, ովքեր նվիրատվություն են անում կամ բարեգործություն են անում Երևան համայնքի համար։ Անկեղծ եմ ասում, ուղղակի անկեղծ, ես չեմ հիշում, հա, այդ կազմակերպությունների անունները և այս պահին չեմ կարող նշել նաև անհատների անունները, որովհետև ինձ համար կարևոր և ոչ կարևոր այդ առումով չկա, ինձ համար բոլորը կարևոր են։ Լույս Խմբակցության անդամ Անի Խաչատրյանը նաև ասում է, որ Երևանի հիմնախնդիրները դուրս են մնացել Երևանի զարգացման հնգամիա ծրագրից, օրինակ տրանսպորտի ու վերելակների հարցը, և ոչ միայն։ Դեկտեմբեր ամսվան վերած հնգամիա ծրագրում խոսվում էր վերգետնյա, ստորգետնյա անցումների մասին, խոսում էր վերելակների մասին, վթարային 4-րդ կարգի վթարային շենքերի մասին, այս նոր ծրագրով հնգամիա բոլոր այդ կետերը բացակայում են կամ վերափոխվել են, հարցականներ են դրած։ Քաղաքապետ Հայկ Մարությանն արձագանքելով Անի Խաչատրյանի պնդումներին ասաց, որ իրենց բոլոր խոստումներն իրագործելու ուղղությամբ գիշեր ու զոր աշխատում են։ Ըստ քաղաքապետի, այս պահին փոխվում է 20 վերելակ, գործընթացը սկսվել է ամիսներ առաջ։ Ընդգծեց, պաշտոնապես գրանցված 1330 միկրոավտոբուսներից շուրջ 450-ի 15 տարին շուտով կլրանա և ըստ օրենքի դրանք այլևս չեն կարող սպասարկել։ Քաղաքապետի պնդմամբ մյուս տարի մի քանի ավտոբուս կբերվի Երևան, որ փոխարինեն դրանց։ Ոչ մի հարց դուրս չի մղվել, բնականաբար տրանսպորտային համակարգը պետք է լինի, ես ամենօրյա ռեժիմով աշխատում եմ այդ հարցի շուրջ, ամենօրյա ռեժիմով աշխատում եմ վերելակների հարցի շուրջ, սրանց գլոբալ լուծման մասն է խոսք, արդեն այս պահին 20 վերելակ փոխարինման պրոցեսը սկսված է, այս պահին քննարկվում է, որ մյուս տարի ինչ-որ չափականակ ավտոբուսների պետք է արդեն լինեն Երևան քաղաքում, որպեսզի սկսենք փոխարինման հարցը, բայց գլոբալ հարցը, թե վերելակների, թե տրանսպորտային համակարգի, իհարկե դա մեկ տարվա հարց չի, այլ տրանսպորտային համակարգի մասին բազմից ենք խոսել, հենց սկզբից նշվել է 2-ից 4 տարի, մենք աշխատում ենք դա մաքսիմալ արագանել, նույնը վերելակների մասին է խոսքը։ Առավոտյան մեկնարկած և միայն 3 գոյան ավարտված ավագանունիստի ընթացքում Երևանի գլխավոր ճարտարապետ Արթուր Մեսյանն անդրադարձավ Արամի 23-ի կիսափլված շենքի խնդրին։ Գլխավոր ճարտարապետի խոսքով իտալացի ճարտարապետն արդեն ուղարկել է շենքի ամրացման սխեման, քաղաքապետարանը կտա շինթույլտվություն ու վաղն այդ նախագիծը կլինի շինարարների ձեռքում։ Մեսյանը վստահեցրեց, կսկսվի ստորգետնյա ավտոկայանի շինարարական աշխատանքները, դրա միջոցով կստեղծվի հենապատ, ինչն էլ շենքը կանգուն կպահի։